Վարդես հորիզոնը շարունակում է աշխատանքը նախ սահմանի մասին։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով այսօր ժամը 12-ի դրությամբ հարաբերականորեն կայուն է, հակառակորդի կողմից ադրանքներ չեն արձանագրվել։ Ուժերի և միջոցների էական տեղաշարժ նույնպես։ Օպերատիվ իրադրությունը լիարժեք վերահսկվում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կողմից, նշվում է հաղորդագրության մեջ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը դեկտեմբերի 15-ին կհանդիպեն Բրյուսելում։ Եվրամիության տարածած հայտարարության համաձայն Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելի հետ հեռախոսազրույցից հետո նրանք համաձայնել են հանդիպում անցկացնել Եվրոպական միության արևելյան գործընկերության գագաթնաժողովի շրջանակներում։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Վահան Հունանյանն է նաև հայտնել, որ Հայաստանը համաձայնել է մասնակցել դեկտեմբերի 15-ին Բրյուսելում Երևան-Բաքու բարձր մակարդակով գագաթնաժողովին։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը պայմանավորվել են ուղիղ կապ հաստատել պաշտպանության նախարարների մակարդակով Լեռնային Ղարաբաղի շուրջ տեղի ունեցող միջադեպերը կանխելու նպատակով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Հայաստանի Հանրապետության կառավարության մամուլի ծառայությունից հայտնում են, որ զրուցակիցները քննարկել են տարածաշրջանում տիրող իրավիճակը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ Եռակողմ հայտարարություններով ընդունված պայմանավորվածությունների կատարման ընթացքը։ Երևանում Միացյալ Նահանգների դեսպանատունը իր աշխատակիցներին եւ նրանց ընտանիքներին արգելում է որևէ ոչ էական այցեր կատարել Խարահունջ եւ Դավիթ Բեկ գյուղերի միջև M2 մայրուղով եւ Կապան Ճակատեն M17 մայրուղով։ Տեղեկություններ կան, որ ուժեղացվել են ադրբեջանական էմիգրացիոն եւ մաքսային անցակետերը M2 եւ M17 մայրուղիների վրա, ասված է դեսպանատան հաղորդման մեջ։ Նշվում է նաեւ, որ նահանգների քաղաքացիները պետք է շարունակեն զգույշ լինել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բոլոր միջազգային սահմանների մոտ եւ խուսափեն Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտու և շպան գծի մոտակա վայրեր այցելություններից։ Մի քանի օր առաջ Թուրքիայի ազգային շարժում կուսակցության առաջնորդ Դևլեթ Բախչելին Թուրքիայի նախագահ Էրդողանին է նվիրել, այսպես ասած, թյուրքական աշխարհի մի քարտեզ, որում նաև Ռուսաստանի զգալի մասն է։ Այս քարտեզը գործնականում բազմաթիվ եզրահանգումների տեղիք է տալիս, որի մասին հեռանկարի տաղավարում գործընկերս Քրիստինե Ալագուլյանը զրուցել է քարտեզագետ Ռուբեն Գալչյանի հետ։ Ներկայացնենք հատված զրույցից, իսկ ամբողջությամբ այն հասանելի է Shant News.am կայքում։ Նախ անդրադառնանք նրան, ինչի մասին է վկայում այս քարտեզը։ Այդ քարտեզը Օսմանական երազն է երևի ներկայացնում, որ ինչ կուզեն լինի Օսմանական կայսրության նման, իրենց կայսրությունն էլ դառնա Օսմանական կայսրության նման, ուրիշ բան ես այդտեղ չեմ տեսնում, քանի որ նա ռեալ բան չէ։ Եթե նույնիսկ մենք ուզենք վերադառնալ Օսմանական քարտեզներին 1800-ական մինչև 1877 թվի քարտեզներին, նրանց վրա իրենք իրենց ցույց են տալիս, որ ինչպես է իրենց տարածքը շարժանում, որտեղ է տարածվում, եւ նույնիսկ այդ տարածքի վրա նույն արևելյան, իսկպես ասած, Թուրքիայի արևելյան մասի օրինակ վրա գրված շրջանի վրա գրված է Հայաստան, Հերմենիստան, իսկ Վանալեջից դեպի հարավ գտնվող տարածքի վրա գրած է Քուրդիստան։ Ես իրենք Օսմանական քարտեզները իրականության իրենք սիմվորական քարտեզներ են ցույց տալի։ Եթե այսօր քարտեզները շատ բաներ կարող են նկարել, ադրբեջանական քարտեզներ կան, որոնք ադրբեջանի պատմական ատլասի մեջ են տեղավորված, որոնք Կովկասից մինչև Համադան քաղաքը Պարսկաստանը մինչև Ղազվին քաղաքը Ադրբեջան են կոչում դրան։ Միշտեր այդ ժամանակ 12-11-12-րդ դարում, որի մասին քարտեզն է ներկայացնում, Ադրբեջան անունով երկիր գոյություն չուներ, ուներ մի Պարսկաստանի նահանգ միայն, որ այդ անունն էր գրում։ Այնպես որ քարտեզները ֆանտազիայով պատրաստված քարտեզները չեմ կարծում որևէ արժեք ունենան։ Հիմա ֆանտազիայով պատրաստված թե ոչ, ամեն դեպքում մենք տեսնում ենք նաև տարբեր շրջաններում Թուրքիայի ակտիվությունը եւ հեգեմոն դեր ստանձնելու ցանկությունը։ Որքանով սա իրական սպառնալիքի եւ իրական հավակնությունների մասին կարող է խոսել այդ շրջանների նկատմամբ։ Գիտեք, այդ շրջանների նկատմամբ չգիտեմ ճիշտ ինչի որտեղ է քարտեզը գծված, ու համենայն դեպքում, բայց այդ հավակնությունները Թուրքիայում կան, նրանց մոտ երազողներ կան, որ պետք է աշխատեն Եվրոպայի կես արևելյան մասը իրանցից բողոքության տակ լինի, ինչպես որ միջին արևելքը պետք է լինի, դա իրենց կայսրությունն են համարում եւ կձգտեն ամեն ինչ անել այդ ճանապարհով։ Այսօրվա մեր ազգանի
հետ ունեցած խնդիրի պահխնդիրներից մեկը հենց դրա պատճառով է, այդ ճանապարհի պատճառով է, որպեսզի առաջին գորշ գայլերի միջոցով նրանք ուզում էին մի գոտի պատրաստել իսլամը թրքախոս երկրների, որը տարածվում էր Եվրոպայից մինչև կենտրոնական Չինաստան, այդ բոլորի միջև Հայաստանն է, որ սեպի վեճ խրված է, խանգարում է իրենց, եւ իրաց նպատակն եղել է Հայաստանին վերացնելը, ընդհանրապես վերացնելը, այլ Թուրքիայի տարածքում գտնվող հայ ժողովրդին վերացրեցին ցեղասպանության ճանապարհով, մակրազարդեցին ճանապարհը, մնաց անկախ Հայաստանը, որ դա է խնդիրը, այսօր էլ իրանց համար դա խնդիր է, որ խանգարում է իրենց այդ մեծ ծրագրին։ Հիմա այդ քարտեզի պարագայում մենք տեսնում ենք Թուրքիայի հավակնությունները Իրանի որոշ հատվածի նկատմամբ, Միջին Ասիայի նկատմամբ, Ռուսաստանի բավական մեծ շրջանների նկատմամբ, Չինաստանի նկատմամբ։ Թուրքիան ինչպիսի հաշվարկներով են նման քարտեզ հրապարակում այսպիսի հավակնություններ ներկայացնելով ուժային այդ կենտրոններին։ Դրանք, ինչպես ասեցի, ծայրահեղական նպատակներով են, որ իրենք ուզում են վերականգնել Օսմանյան կայսրության տարածքը, որը չեմ կարծում նրանց հաջողվի, քանի որ այսօրվա օրը ուժեր կան, որ դրա առաջը կառնեն ոչ միայն Հայաստան, այլ ուրիշները, Պարսկաստանը նրանցից մեկն է, և այդ քարտեզների գծելով ու պատրաստելով ոչինչ չեն կարողանալ, բացի ցույց տալ իրենց երազանքը, որ ինչ են նպնում, ինչ նկատի ունեն, ինչպես պիտի լինի իրենց երկիրը, իրենց կայսրությունը։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը երեք ափսոսանք է հայտնել, որ Էրդողանի նվիրված թյուրքական աշխարհի քարտեզի վրա չի նշվում, որ դրա կենտրոնը Թուրքիայում չէ, այլ Ռուսաստանում, Ալթայում։ Մեր թուրք գործընկերները խթանում են թյուրքական միասնության գաղափարը, դա նորմալ է։ Միակ բանը, ինչի համար ցավում եմ, այն է, որ քարտեզի վրա ամեն դեպքում չկա մեծ կարմիր աստղ թյուրքական աշխարհի կենտրոնում, ասել է Դմիտրի Պեսկովը։ Կրեմլի խոսնակն գծել է, որ դա այն սուրբ վայրն է ցանկացած Թուրքիի համար, որտեղից նրանք սկիզբեն առել։ Աշխատանքային շաբաթը սկսվել է նավթի գների անկմամբ։ Լոնդոնյան բորսայում Brent նավթի հունվարյան ֆյուչերսների արժեքը նվազել է մինչև $77.58, վերջին անգամ Brent-ի արժեքը $78-ից հասել է եղել հոկտեմբերի 1-ին։ Նավթի գինը իջնում է 4-րդ շաբաթն անընդմեջ Եվրոպայից ստացվող կարանտինային սահմանափակումների և Միացյալ Նահանգների ռազմավարական պահոստից նավթի վաճառքի հնարավորության դիտարկման մասին լուրերի ֆոնին։ Նավթի գնի անկման շնորհիվ ռուսական ռուբլին ամրապնդել է իր դիրքերը դոլարի և եվրոյի նկատմամբ։ Համասարմատական շարժումը պատասխանատվություն է ստանձնել Երուսաղեմում տեղի ունեցած հարձակման համար, որի հետևանքով մեկ մարդ մահացել է, երեքը վիրավորվել։ Միջադեպը տեղի ունեցել Կիրակի առավոտյան։ Պաղեստինցի փախստականների ճամբարի բնակիչներից մեկը Երուսաղեմի 5 քաղաքում կրակ է բացել անցորդների ուղությամբ, նա տեղում սպանվել է ոստիկանների կողմից։ Իսրայելի վարչապետ Նաֆթալի Բենեթը հրահանգել է բարձրացնել Երուսաղեմում ահաբեկչությունների կանխման պատրաստականության մակարդակը։ Ոստիկանության հաղորդմամբ հարձակումը տեղի ունեցել տաճարի լեռան մուտքի մոտ, որտեղ հուդայականների և մահմեդականների միջև բախումներ հաճախ են տեղի ունենում։ Միացյալ Նահանգների Վիսկոնսին նահանգի Ուեկեշո քաղաքում մեքենան մխրճվել է սուրբ ծննդյան երթի մասնակիցների բազմության մեջ։ Մեքենան հետևի կողմից ողջ թափով հարվածել է երաժիշտների շարասյանը, կանգչի առել և շարունակել է ընթացքը։ 5 մարդ մահացել է, շուրջ 40-ը վիրավորվել։ Իրավապահները իրականացրել են հանդիսատեսի և երթի մասնակիցների տարհանում, կրակոցով կանգնեցրել մեքենան վարորդի ինքնությունը պարզվել է, նշվում է, որ նա եղել է ալկոհոլի ազդեցության տակ։ Տեղի ունեցածի հանգամանքները պարզվում են։ Մարդկանց վրաերթի եւս մեկ միջադեպ տեղի ունեցել Վենեսուելայում։ Ավտոմեքենան մխրճվել է մի խումբ մարդկանց մեջ, ովքեր սպասելիս են եղել տեղական մարմինների ընտրությունների արդյունքների։ Նրանք հավաքված են եղել Սուլիան նահանգի ընդդիմադիր թեկնածուի տան առջև, բախման հետևանքով պայթյուն է տեղի ունեցել։ Ըստ ոչ պաշտոնական տվյալների 11 մարդ վիրավորվել է, այդ թվում 1 անչափահաս։ Ոստիկանության հաղորդմամբ տեղի ունեցածը քաղաքական շարժառիթներ չի ունեցել։ Բեռնատարում եղել է 2 հարբած տղամարդ։ Ավստրիայում այսօրվանից համազգային լոկդաուն է հայտարարվել։ Ավստրիացիները աշխատելու են տնից, իսկ ոչ կենսական անհրաժեշտության խանութները փակ են։ Ընդհանուր առմամբ Եվրոպայում կորոնավիրուսի տարածման տեմպերը կտրուկացել են տարբեր երկրների, ստիպելով խստացնել սահմանափակումները։ Սա բողոքի մեծալիք է բարձրացրել ամբողջ Եվրոպայում։ Բրյուսելում ցույցի է դուրս եկել շուրջ 35,000 մարդ։ Ցուցարարները ոստիկանների վրա հրավառ նյութեր են նետել, վերջիններս էլ արցունքաբեր գազ և ջրցան մեքենաներ են կիրառել։ Նիդերլանդներում եւս զանգվածային ցույցեր են անցկացվել, որոնք ուղեկցվել բախումներով։ Հագայում արտակարգ դրություն է հայտարարվել։ Բողոքի ակցիաներ են անցկացվել նաև Խորվաթիայում, Ավստրիայում, Իտալիայում, Հյուսիսային Մակեդոնիայում, Գուադելուպե կղզում։
Իսկ Հայաստանում երեք կատարվել է 4730 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 272 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 5.7%-ը, կա 1873 առողջացած, 30 մահվան դեպք, փաստացի բուժում է ստանում 18150 մարդ։ Շիրակի մարզի 34 համայնքներում այս տարվա 62 սուբվենցիոն ծրագրերից մի քանիսը սահմանված ժամկետներում չեն ավարտվի ու կտեղափոխվեն հաջորդ տարի։ Պատճառները տարբեր են, սկսած շինմրցույթների ուշ մեկնարկից մինչև շինարարների թերացումներ և ուշացումներ։ Պետություն համայնք համաֆինանսավորմամբ իրականացվող սուբվենցիոն ծրագրերի ընդհանուր բյուջեն այս տարի կազմում էր շուրջ 4.5 միլիարդ դրամ, որտեղ գերակշռում էին փողոցաշինական ու մանկապարտեզների կառուցմանը, հայտերը։ Նոր կառուցվող մանկապարտեզներից 2-ի աշխատանքները մինչև տարեվերջ չեն ավարտվի։ Գյումրին ամենամոտ գյուղերից Շիրակում մանկապարտեզ է գործել մինչև 88 թիվը։ Երկրաշարժից շենքը փլուզվել էր, որոշվում է գյուղում մանկապարտեզի տիպային շենք կառուցել, բայց հիմքերի շինարարությունից հետո այն դադարեցվել է։ Նույն հիմքերի վրա 32 տարի անց նոր շենք է կառուցվում։ Մասնագիտական ուսումնասիրություններով և փորձագիտական եզրակացությամբ թույլ է տրվել հին հիմքերի վրա մեկ հարկանի շենքի շինարարությունը։ Այստեղ լրիվ այսպես հատիկ-հատիկ ուսումնասիրություն կատարվել է, անխնդրեմ, այստեղ է կարակ նայք, այսպես լրիվ ուսումնասիրությունը կատարվել է, նորմալ վիճակում է, դրանից հետո ընդհանուր, դե բնական է, տեղ էր մի քիչ քայքայվել էր, այդ մենք ընդհանուր նորից ոնց որ նոր հիմք տարվեր։ Մասնագիտական եզրակացության ու փաստաթղթային հիմնավորումների սպասելիս շին աշխատանքների մեկնարկն ուշացել է 1.5 տարի։ 2020 թվականի սուբվենցիոն ծրագիրը տեղափոխվեց 2021 թվականի ծրագիր, բայց այս դեպքում էլ շինարարությունը այս տարի չի ավարտվի։ Հիմնական պատճառը կարելի ասել փաստաթղթաշրջանառության խնդիրներ, որոշակի գործոններ կար, որոնք դեավարտվեին, ճշտումներ դիկադարվեին փաստաթղթային եւ տարածքային նաև այդ պատճառով այս տարի չենք ավարտել։ Երկու փուլով պետք է կատարվեր, այսինքն մի փուլը բանը դրսի աշխատանքը պետք է կատարվեր նախորդ տարի, հետո ներսինը այս տարի, բայց քանի որ այն ցանցած տարի փորձագիտական եզրակացությունները ուշացան, այս տարի միանգամից որոշվեց մեկ փուլով կատարել աշխատանքները։ Հաջորդ տարվա է մնում նաև Վարհամաբերդ գյուղի մանկապարտեզի նոր շենքի շինարարությունը։ Անավարտ մնացող մանկապարտեզները միակը չեն։ 2021 թվականի 62 սուբվենցիոն ծրագրերից ևս 7-ը կհամարվեն փոխանցիկներ։ Ունենք ծրագրեր ևս, այսպես ասած 9 ծրագրեր, որոնք կարող է տեղափոխվեն հաջորդ տարի մի շարք այլ պատճառներով։ Դա հիմնականում կախված է ուշ մեկնարկի հետ կապված, մրցույթային գործընթացներում բազմիցս հայտարարված, բայց մրցույթային պրոցեսում մասնակից չլինելու պատճառով, նաև, այսպես ասած, եւ մրցույթային ուշ մեկնարկի եւ աշխատանքները նաև իրենց մեղքով որոշակի հետաձգումների պատճառով։ Շինմրցույթներն ուշացել են նաև սուբվենցիոն հայտերի ընդունման ժամկետների փոփոխության պատճառով։ Շինարարական մեծ ծավալներ ընդգրկող մի քանի ծրագրեր դարձել են ռիսկային, այդ թվում է Գյումրիում ֆոտովոլտային կայանների տեղադրումը։ Մենք ունենք մեծ աջակցությամբ Գյումրի համայնքի պատկանող շենք շինությունների արևային համակարգի տեղադրման աշխատանքները, դա մեկ ծրագիր, որը որոշակի ռիսկ է պարունակում, որ կարող է չհասցնեն, բայց վաղ է դրա մասին խոսել, որտեղ պայմանագրի կետով տրված է, որ իրենց աշխատանքները ավարտելու են, այսպես ասած, մինչև դեկտեմբերի 25-ը։ Ուշացած ու հաջորդ տարի տեղափոխվող ծրագրերից բացի կան նաև չմեկնարկացները։ Մեկ շինարարական ընկերության մրցութային մի քանի փաթեթներում շահելու հետևանքով առաջ է եկել ծանրաբեռնվածություն, հետևաբար նաև աշխատուժի պակաս։ Սեպասար գյուղում խմելու նոր ջրագծի անցկացման ծրագիրը չի մեկնարկի։ Գոյուղատարների պատճառով Ախուրյանում փողոցաշինական ծրագիրը չի սկսվի, փողոցի նորոգում չի կատարվի նաև Հարիչ գյուղում։ Հիմնական պատճառը տեղափոխման, որ համայնքը արդեն իսկ 4-րդ մրցույթն է կազմակերպվում, սակայն այդ մրցույթին որևէ մասնակից չի լինում, որի հետ կապված արդեն ստիպված մենք տեղափոխում ենք 22 թվական։ Սուբվենցիոն ծրագրերի մասնակից մարզի տարբեր համայնքներում եւ գյուղերում աշխատուժի շինտեխնիկայի պակասի նախագծերում արկաթերությունների եւ շինարարության ընթացքում առաջ եկած հավելյալ խնդիրների պատճառով մոտ 3 տասնյակի հասնող մեծ ու փոքր ծրագրերի ավարտի երաշխիքներ չկան։ Մի քանիսի դեպքում է միայն, որ շինընկերությունները հավաստիացնում են, թե մինչեւ տարեվերջ կհասցնեն։ Դրանք հիմնականում այն շինօբյեկտներն են, որտեղ առնվազն 80%-ի շին աշխատանք է կատարված։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։
Այսքան այժմին մեր հաջորդ հանդիպումը ժամը 15-ին է առայժմ։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։